Մարտի 8-ը ոչ միայն կանանց միջազգային օրն է, այլև հիանալի առիթ հիշելու և մեծարելու այն կանանց, ովքեր իրենց խիզախությամբ, մտավոր ուժով և նվիրումով փոխել են պատմության ընթացքը։ Այդպիսի կին էր Զապել Եսայանը, հայ գրող, մտավորական և հասարակական գործիչ, ով իր ողջ կյանքը նվիրեց ազգային ինքնության պահպանմանը, արդարության համար պայքարին և հայ կանանց լուսավորչական գործունեությանը։ Ծնված 1878 թվականին Կոստանդնուպոլսում, Եսայանն իր կրթությունը ստացել է Փարիզում, Սորբոնի համալսարանում, դառնալով արևմտահայ մտավորականության ազդեցիկ ներկայացուցիչ։ Նա ոչ միայն գրեց, այլև գործեց, տեսնելով հայ ժողովրդի ցավն ու պայքարը։ 1909 թվականին, ականատես լինելով Ադանայի կոտորածի հետևանքներին, նա իր աչքով տեսած սարսափները նկարագրեց ավերակներու մեջ ստեղծագործության մեջ, դառնալով Հայոց ցեղասպանության առաջին վավերագիրներից մեկը։ Նա երբեք չլռեց, չընկրկեց, լինի դա Օսմանյան կայսրությունում, թե Խորհրդային Հայաստանում։ Սակայն իր անզիջում բնավորության ու անկախ մտքի պատճառով նա դարձավ նաև ստալինյան ռեպրեսիաների զոհ, անհետանալով խորհրդային բանտերում։ Նրա գործն ու գրական ժառանգությունը մեզ հիշեցնում են, որ կանանց ձայնը, մտքի ազատությունը և պայքարը երբեք չպետք է լռեն։ Նա ապացուցեց, որ կանայք կարող են լինել ոչ միայն գրականության, այլև ազգային ու հասարակական պայքարի առաջամարտիկները։